նախաձեռնությամբ, այդ 5 կիլոմետր 300 մետր ճանապարհը ինքնըստինքյան կկառուցվեր։ Եւ ասում է, գիտեք, մենք այդ ճանապարհի վրա 2 միլիոն դոլար գումար ենք դրել։ Սասուն Միքայելյանի որդի, հիմա քեզ եմ ասում, այն հայությունը, մեր սփյուռքի քույրերն ու եղբայրները, 150 միլիոն դոլար դրել էին համահայկական հիմնադրամի մեջ։ Այդ ում համար այսօր գնում ասում եք, Նիկոլ Փաշինյանը խաղաղություն է բերել, դու հնարավորություն ունես Նիկոլ Փաշինյանին հարց տալու, ինչ արեց Նիկոլ Փաշինյանը 150 միլիոն դոլարը։ Ինչ արեց։ Որտեղ մտցրեցին, որտեղ լափեցին 150, դու պատկերացնում ես, օրինակ Սասուն Միքայելյանի տղա, որդի, Սևակ, եթե Սևակ, դու օրինակ պատկերացնում ես այդ 150 միլիոն դոլարով դու Հրազդանը ինչի կվերածես։